Ողջույն, մենք Գյումրիում ենք։ Այստեղ Ռուբեն Հախվերդյանի համերգն է։ Լևոն Բարսեղյանի ընտրարշավի համար Ռուբենը որոշեց բարեգործական համերգ կազմակերպել։ Մի չքնաղ դահլիճում, որը այսօր լիքն է։ Մարդիկ եկել են լսելու Ռուբենին, մարդիկ եկել են աջակցելու Լևոնին։ Գյումրվա ընտրությունները մի երկու շաբաթից են, եւ այս հպարտ, գեղեցիկ, դժբախտ քաղաքը հերթական անգամ ընտրություն է կատարում։ Քաղաք, որտեղ ռուսական բազա է եւ գողականների, գողերի, պաշտոնյաների միջև տարիներ շարունակ կիսվում էր այս քաղաքի ճակատագիրը, սիրտը, եւ հիմա մենք փորձում ենք օգնել Գյումրիին, եւ Ռուբենը եկել է աջակցելու Լևոն Բարսեղյանին, Եվրադաշինքի մեր ընդհանուր թեկնածուին։ Ես հույս ունեմ, դուք ճիշտ ընտրություն կկատարեք, ինչպես կատարեցինք մենք, Ռուբենը, եւ մենք բոլորս Գյումրին կդարձնենք եվրոպական քաղաք։